Բարև հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Այսօր այն օրն է, եթե հետագայում կնայեք էս տեսանյութը, տեսագրությունը, այսօր այն օրն է, երբ որ մետրոյում Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, հարձակվեց արցախցի, ղարաբաղցի աղջկա վրա։ Ես ուզում եմ մի անգամից խոսքս սկսել պատերազմի կուսակցություն իրա ձևակերպումից ու մի քանի հարցի մի անգամից անդրադառնալ, բայց էլի եմ ասում, այս եթերիս շարժառիթը մետրոյում Նիկոլ Փաշինյանի հարձակումն է, բանավոր հարձակումը, ընդհանրապես արցախցիների վրա, ղարաբաղցիների վրա, ի դեմս արցախցի, ղարաբաղցի այդ աղջկա։ Կներեք, աղջկա անունը չգիտեմ, բայց այստեղ էական չի, որովհետև այդ տրամադրությունն ու այդ սկզբունքայնությունը շատ հայորդիներ կունենան եւ ոչ միայն արցախցի։ Այնպես որ այստեղ անունը կարա տարբեր լինի։ Հիմա սկսենք պատերազմի կուսակցությունից, հա, կամաց-կամաց գանք բուն այսօրվա մետրոյի իրադարձությանը։ Եթե նախկինները, որոնք իբրև թե որ գան, գալիս են ու պատերազմ ա լինելու, հələ եկեք մի հատ հարցի պատասխանենք։ Եթե պատերազմ անող էին Նիկոլ Փաշինյանին կամ Նիկոլ Փաշինյան, քեզ ինչի տվեցին իշխանությունը։ Հենա պատերազմ կանեին էլի։ Դուք եք ասել, ես էլ եմ այդպես հասկացել, որ ձեզ տվել են, այսինքն ձեր կողմից ձեր ուժերն են ասել, որ Ղարաբաղի հարցը մտել էր փակուղի, խաղաղ տարբերակները, բանակցությունները հնարավոր չէին, պետք էին արվեին զիջումներ եւ նախկինները, այսպես ասած, իշխանությունը տվեցին ձեզ, մնաց ձեր վրա։ Բա որ կռիվ անող էին, պատերազմ անող էին նախկինները, իբր թե որ սպառնում եք, որ եթե դուք չլինեք, նախկիններն եկան, ասենք թե, կամ նախկինները չեկան, այլ ուժեր եկան, կլինի պատերազմ։ Հա, մեկն էլ այդ այլ ուժերից ես եմ։ Հա, ես, իմ ընկերները, բա որ պատերազմ կլներ։ Ինչի այդ պատերազմը չարեցին հենց նախկինները։ Ինչի թողեցին ձեր վրա։ Այնա կանեին էլի այդ պատերազմը։ Այսինքն, եթե նրանք պատերազմ անող լինեին, սկսենք սրանից, նախկինները ձեզ իշխանություն չէին տա, կգնային պատերազմը կանեին, իշխանությունն էլ կշարունակեին վայելել։ Ուրեմն նրանք պատերազմ անող չէին։ Պատերազմ անողը դուք եղաք, որ այդ զիջումները անելու փոխարեն որոշեցիք զիջումները անել առանց դավաճան կոչվելու։ Ավելին, ընթացքում էլ որոշակի զիջումների արդեն պահանջ կար, բայց թողնում էին մեծ հաշվով Արցախը, թողնում էին ահագին բան Ռուսաստանի գոնե միջնորդությամբ։ Որոշեցիք, որ չէ, պիտի կռիվը շարունակվի մինչև վերջ։ Այդ պատերազմը հետաքննող հանձնաժողովն էլ ձեր հանձնաժողովը, ձեր կուրացիայի տակ, Անդրանիկ Քոչարյանի կուրացիայի տակ եղավ հանձնաժողովն էլ զեկույց հրապարակեց, նույնիսկ այդ ձեր դիրիժորությամբ զեկույցը երես չունեցաք հրապարակեիք։ Արխիվացիք ինչ-ինչ պատճառաբանություններ բերելով, թեև մենք հարկատուներս ձեզ վճարել ենք, այդ թվում Անդրանիկ Քոչարյանին եւ այդ հանձնաժողովին վճարել ենք, որպեսզի դուք հանձնաժողովը աշխատանք անի եւ այդ փաստաթուղթը հրապարակի։ Մենք վճարել ենք, ապրանքը պատրաստ է, պրոդուկտը պատրաստ է որպես զեկույց, բայց դուք թաքցրել եք։ Նույն ձևի 16 թվականի զեկույցը չեք հրապարակել, հետաքննող հանձնաժողովի զեկույցը։ Լավ, էսի ֆիքսենք։ Նախկինները պատերազմ անող էին, քեզ տվեցին իշխանությունը։ Հիմա նախկինները ուզում են քեզնից վերցնեն իշխանությունը, որ պատերազմ անեն։ Հա? Գիժ են նախկինները կամ չգիտեմ, մնացած ուժերը գիժ են, ենթադրենք ես մեծ աշխարհքաղաքական դասավորվածքից տեղյակ չեմ։ Իրոք տեղյակ չեմ։ Կարամ կանխատեսումներ, կռահումներ անեմ, բայց տեղյակ չեմ։ Ենթադրենք նրանք տեղյակ են, դուք տեղյակ եք։ Ու դուք ասում եք, որ եթե Արցախի հարցը հիշատակենք, եթե արցախցիների իրավունքի մասին խոսենք, հա, ես գիտեմ, որ մենք, Հայաստանի Հանրապետությունը, այսօրվա դրությամբ եւ միգուցե առաջիկա տարիներին, առնվազն իմ կարծիքով 5 տարիներին առաջիկա, ռեսուրս չունի սպասարկելու արցախցիների, ղարաբաղցիների, Արցախի իրավունք։ Չունի ռեսուրս։ Համաձայն եմ։ Բայց խոսալու ռեսուրս էլ չունենք, արտահայտվելու ռեսուրս էլ չունենք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Ամերիկայի դրոշը վառող քաղաքական ակտիվիստին Գերագույն դատարանը ազատ է արձակում, ճանաչելով նրա ազատ արտահայտվելու իրավունքը։ Ասում է, այդ մարդը Ամերիկայի մեջ Ամերիկայի դրոշը վառելով իր քաղաքական համոզմունքներն է արտահայտել։ Հետևաբար ոչ ոք չի կարա իր հավին քշա ասի։ Մենք Հայաստանում չենք կարող խոսել միջազգայնորեն ճանաչված Արցախի իրավունքների մասին։ Արցախի հանրապետությունը միջազգայնորեն ճանաչված չի եղել, բայց մինչև Սովետ Միության փլուզումն էլ արցախցիների եւ արցախցիների պես ժողովուրդների իրավունքները միջազգային կոնվենցիաներով ճանաչված են, օրինակ ինքնորոշման իրավունքը։ Հա լավ, ռեսուրս չունենք գործնականում դա կյանքի կոչել։ Խոսալու ռեսուրս էլ չունենք, խոսալու կարողություն էլ չունենք։ Դուք իբրև թե խաղաղության, ինչա, խաղաղություն եք բերել ու խաղաղություն եք պահ։ Մի ամոթ չլինի հարցնել։ Եթե սենց ա մնալու, ասենք, էս ա վիճակը, այդ քարտեզն ա, որ ցույց եք տալիս։ Լավ։ Հիմա ենթադրենք եկան ուրիշ քաղաքական ուժեր։ Ինչի՞ պետք է պատերազմ լինի։ Այդ որ քաղաքական ուժն ա խելքը հացի հետ կերել, քո իշխանության տակ եղած 8 տարի իշխանավարած բանակի գլուխն անցնելուց հետո պատերազմի գնա։ Որ քաղաքական ուժն ա խելքը հացի հետ կերել, որ այսօրվա մեր երկրի տնտեսական, ռազմական, նույնիսկ դիվանագիտական կարողություններով գնա պատերազմի։ Ինչ պետք է լինի, որ պատերազմ լինի։ Կարող է, իսկ եթե ոչ թե կարող է, այլ ամենայն հավանականությամբ կան զիջումներ, որոնք դեռ արված չեն, ու եթե իշխանությունները փոխվեն, այդ զիջումները էլ չեն արվելու, որտեղ դուք եք խոստացել այդ զիջումները, պարոն Փաշինյան։ Կարող է կան զիջումներ, որոնք հələ պետք է արվեն, ու եթե իշխանափոխություն լինի, այդ զիջումները չեն արվի, արդյունքում կստացվի պատերազմ։ Կարող է դա նկատի ունեք, երբ որ ասում եք կլինի պատերազմ, եթե ձեզ չընտրեն։ Հələ եկեք մի հատ տեսականորեն վերլուծենք։ Այդ ոնց ա, որ դուք որ ելնեք, չի լինի պատերազմ, ենթադրենք Մանասյան Հայկը, եթե լինի, կլինի պատերազմ։ Հələ եկեք մի հատ տենանք, էլի։ Այո, Մանասյան Հայկը այն ամենը, ինչ որ արդեն զիջվել է, դրանից ավելին հաստատ չի զիջի։ Չնայած հեսա կվերադառնանք ձեր արած զիջումներին։ Այո, Մանասյան Հայկը կամ Մանասյան Հայկի ընկերները կամ այն տղեկը, որոնց ընկեր ա նաև Հայկը, այ իրանք հաստատ ավել զիջում չեն անի։ Ու ըստ ձեզ կլինի պատերազմ։ Հիմա եկեք տենանք դուք ինչ եք անելու, որ չլինի պատերազմ։ Մի բան պետք է զիջեք։ Ուրեմն մի բան խոստացել եք, կզիջեք ու պատերազմ չի լինի։ Ինչ պետք է զիջեք։ Մի բան արդեն հայտարարել եք։ Սահմանադրությունն եք փոխելու, սահմանադրության վրայից հանելու եք անկախության հռչակագրի հիշատակումը։ Այդ մեկ։ Այդ ոնց եք անելու, դնելու եք հանրաքվեի։ Ինչ ա նշանակում։ Նշանակում է գալու ենք քվեարկենք ու եթե քվեարկությունների արդյունքում սահմանադրությունը չփոխվեց, ինչ ա լինելու։ Լինելու է պատերազմ։ Այսինքն այդ ժամանակ ինչ եք ասելու։ Հիմա ասում եք կլինի պատերազմ, եթե ձեզ չընտրեն։ Շանտաժ եք անում, վախացնում եք պատերազմով, ահաբեկում եք։ Լավ։ Ասենք թե այս ահաբեկչությանը ենթարկվեցինք, բառից բուն իմաստով ահաբեկչություն ա սա, բանավոր ահաբեկչություն ա։ Լավ, սրան ենթարկվեցինք, ենթադրենք ժողովուրդը տենց գառան պես եկավ ու ձեզ ընտրեց։ Հետո ինչ եք ասելու։ Ասելու եք հանրաքվեին կողմ քվեարկեք, թե չէ կլինի պատերազմ։ Այսինքն, էդի մեր ազատ կամարտահայտությունը չի լինելու, դա իրական հանրաքվե չի լինելու։ Ճիշտ է։ Էդ եք չէ՞ ուզում ասեք։ Բա մենք ենք ու գնացինք այսօրվա արցախցի, ղարաբաղցի աղջկա թասիբի մի 10%-ն ունեցանք, ենթադրենք, պատկերացրեք, որ այս այսօրվա արցախցի աղջկա թասիբի ինքնասիրության, արժանապատվության 10%-ով օժտված ենք, պատկերացրեք։ Ինչ ա լինելու։ Գնալու ենք, ոչ ասենք։ Եթե այո ու ոչ ա դրած, Եթե օրինակ մեր սահմանադրության նախագիծը չի դրած, ուզած չուզած կամ պիտի այո ասենք, կամ ոչ, գնալու ենք ոչ ասենք։ Ինչ ալնելու, պատերազմ։ Ենթադրենք կես էլ շանտաժի ենթարկվեցինք, այդ աղջկա չափ տղամարդկություն չունեցանք, գնացինք այո ասեցինք ու այդ սահմանադրությունն էլ փոխվեց։ Հետո ինչ ա լինելու։ Անկլավների հարց։ Հա՞։ Լինելու է անկլավների հարց։ Ադրբեջանը ինչ ա։ Ասելու է հերիք ա, մեղք են էս հայերը։ Չնայած խեղճ լինեն էս հայերը։ Բայց եւ այնպես Ալիևը խղճալու է ու այդ ժամանակ էլ ասում ենք պատերազմ կլինի, պիտի անկլավները տանք։ Հա՞։ Էդ ա լինելու, որ պատերազմ չի լինելու։ Հետո ինչ ա լինելու։ Հենց այսօրվանից հայտարարել եք, եկեք չխոսենք փախստականների վերադարձի մասին։ Դուք եք դիմել Ադրբեջանին, ասել եք դա կառուցողական խոսույթ չի, եկեք չխոսենք դրա մասին։ Դրա մասին չեն խոսում, բայց այնտեղ իրանց արևմտյան Ադրբեջանի խոսույթը շարունակում են, միջոցառումներ են անցկացնում, համաժողովներ են անում եւ այլն։ Ու մենակ իրանք չեն անում։ Իրանց հետ դաշնակից բազմաթիվ թրքախոս, թրքալեզու, ուրեմն պետություններ, մասնագետներ, Արթուր Աղաբեկյանն ասում է գրելուց առաջ մակարդակ ունեցեք։ Հա, երևի այն մյուսին է ասում, գետինը մտնես, ասում է բժիշկ ես։ Ինձ ասում է գետինը մտնես, անունով բժիշկ ես։ Ինչ կապ ունի այս ամեն ինչը բժշկության հետ, ես չեմ հասկանում։ Իսկ եթե բժիշկ է, ուրեմն սթրվեք, լսեք, ոնց ասում եմ, այտենց է։ Սթրվեք, լսեք։ Չեք ուզում, փոխեք ալիքը։ Սովետական միությունը չի, որ երկու հատ ալիք կա, մեկը, չգիտեմ, Հ1-ն է, մեկը ORT-ն է, կամ, չգիտեմ, ռուսական այդ առաջի ալիքն է, ու դուք այդ երկու ալիքից բան չունեք, բացի բան չունեք նայելու, երկու ալիքով էլ ինձ են ցույց տալի, չգիտեք ինչ անեք։ Գնացեք ուրիշ բան նայեք, ինձ մի նայեք։ Հիմա անկլավների հարցն էլ տվինք, փախստականների հարցա բարձրանալու, այդ ժամանակ ինչ ենք ասելու։ Ասելու ենք փախստականների հարցա դրած, եթե չանենք պատերազմ կլինի։ Ալիևը չի ասելու է Ղարաբաղի անուն մի տուր, Ալիևն ասելու է, ինչ է, Ղարաբաղցիներն ուզում են գան, թող գան, թող գան պասպորտ վերցնեն, ապրեն, ասելու է։ Բայց դուք պիտի թույլ տաք, որ ենթադրենք ադրբեջանցի այսպես կոչված փախստականները վերադառնան։ Ինչ եք ասելու։ Ասելու եք, եթե չանենք պատերազմ կլինի։ Էդ էլ ենք տալու։ Հետո ինչ ա լինելու։ Չափազանցնում եմ։ Հիմա եկեք նայենք փաստերին։ Արցախը Հայաստան չէր։ Այսինքն ձեր կոտրված լեզվով, ձեռով ենթադրենք, որոշել էիք, որ վերջը հասկացաք, որ Արցախը Հայաստան չի, Արցախը կռվախնձոր է, KGB-ի սարքածն է եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Ինչքանը դրա վրա խոսույթ կա, դուք ու ձեր սազանդարները։ Հիմա հարց. Մեղրին, գոնե Մեղրին Հայաստան էր։ Գոնե Մեղրիով չեղած ճանապարհը, դա Հայաստան է։ Հա՞։ Բա որ Հայաստան է, ինչի նոյեմբերի 9-ի փաստաթղթում գրեցիր անխոչընդոտ անցում։ Հրադադարի պայմանագրում ինչ կապ ուներ 9-րդ կետը անխոչընդոտ անցումով։ Մի հատ ինձ բացատրի հասկանամ։ Հասկացա, հրադադար ա լինում, պատերազմը կանգնում ա, Քելբաջարը տալիս եք, որովհետև Հայաստան չի։ Աղդամը տալիս եք, որովհետև Հայաստան չի։ Չգիտեմ, Լաչինը տալիս եք, որովհետև Հայաստան չի։ Հադրութը հետ չեք վերցնում, որովհետև ես իմ հələ չգիտենք Հայաստանա թե Հայաստան չի։ 9-րդ կետը Մեղրիով։ Մեղրիով չէ, այնտեղ գրած է Հայաստանով։ Եթե դուք եք ձեր մեջ ֆիքսել, որ դա պիտի Մեղրիով լինի, այնտեղ գրած է Հայաստանով, կարար լիներ Իջևանից դեպի, ասենք, Երասխ։ Այտենց կարար լիներ։ Բայց դուք այտենց էլ դրան չանդրադարձաք, այդ հարցին չանդրադարձաք, մի անգամ ասիք Իջևանից Երասխ ճամփեն քանդած է։ Այ դրա համար պիտի Մեղրիով անցնեն, պիտի ընդեով անցնեն, որտեով Ալիևն ա ուզում։ Մի անգամ դուք տենց բան եք ասել։ Մի հատ լավ անեկդոտ կա դրա վրա, բայց հիմա երկար կտևի, եթե պատմեմ։ Բա Մեղրին, էդ էլ խո Հայաստան էր։ Բա խի էդտեղ այդ հրադադարի պայմանագրում այտենց ղազագիր գրեցիք։ Հետագայում, ինչի այդ նույն ձևակերպումը անխոչընդոտ անցման սկզբունքը տեղափոխվեց ամերիկյան միջնորդությամբ օգոստոսի 8-ի հռչակագիր, փաստաթուղթ։ Եւ ինչի հայ-ամերիկյան համագործակցության մեջ ստորագրում է Ադրբեջանը։ Բա Ղարաբաղն է պրոբլեմը, ԿԳԲ-ի պրոյեկտ էր։ Ես միշտ իրատեսորեն հասկացել եմ մեր վիճակի ծանրությունը եւ ճգնաժամի խորությունը, որ մենք Հայաստանի Հանրապետությունով ունենք։ Բայց ոչ մի դեպքում չեմ ընդունել, մինչև այսօր էլ չեմ ընդունի, որ դուք պիտի անխոչընդոտ ճանապարհ տայիք, իսկ եթե դա հայերեն ասենք, ապա Զանգեզուրի միջանցք տայիք Ադրբեջանին, որը արդեն տալիս եք։ Չնայած կարող է մի բան հələ հնարավոր է փոխել, որը հայ-հայա տալիս եք, նախաստորագրած է, այսպես ասած։ Բա էդի խի եք տալիս։ Ըտեղ էլ են ղարաբաղցիք մեղավոր, էդ էլ է ինչ որ միջազգային հանրությունը չի ճանաչել, խի եք տալիս, որովհետև տվող եք։ Հիմա պատերազմով է բերել, պատերազմը դուք եք բերել։ Բա հետո ոնց ալնելու, որ պատերազմ չի գալու։ Շարունակելու եք, մի հատ մենյու կա, հա, վերից վար ցուցակագրած, հերթով զիջելով պիտի գաք, պատերազմ չլինի։ Ու այլոք պատերազմ կլինի, որովհետև իրանք չեն զիջելու, որովհետև իրանք այլ լուծումներ են գտնելու, հա։ Դուք ձեր տրանսկասպյան Արամ Սարգսյանով բանով, ովքեր տենց լուրջ-լուրջ պատմում են, թե ինչքան, երբ որ Քոչարյանն էր տալի, այդ դեպքում Քոչարյանի աշկերն էին հանում, դիմացը բայց Ղարաբաղ էր վերցնում։ Հիմա երբ որ դուք եք տալիս, արդեն դա շատ խելացի տենց ռազմավարական քայլ է, հա։ Երբ որ Քոչարյանն էր Մեղրին տալի, այդ դեպքում դավաճան էր, նույն Արամ Սարգսյանի համար։ Գնացեք կաթողիկոսի մոտ խոստովանվել էր, հələ դրա խելքին հաշեցեք։ Վարչապետ մարդը, պետական գաղտնիքը գնում կաթողիկոսի մոտ խոստովանվում է։ Լավ է բժիշկիդ մոտ չէր գնացել խոստովանվել, որ ստրեսիդ պատճառը պետական գաղտնիք հանդիսացող տեղեկությունն է։ Կարար չէ՞ մարդը գնար բժշկի մոտ եւ նյարդաբանի մոտ, ասեր, գիտեք, վերջերս լարված եմ, բժիշկը ասեր, իսկ պարոն վարչապետ, խոսքա գնում 99 թվականի մասին, 2000 թվականի մասին, իսկ պարոն վարչապետ, ինչու եք այդպես հուզված։ Դե որովհետեւ Քոչարյանը Մեղրիի պլան է իրականացնում, իսկ ես դա իմ համար մեծ ստրես է։ Այս հասունության պետական, իբր թե պետական գործիչը, որ պետական գաղտնիքը խոստովանվում է կաթողիկոսի մոտ։ Այն կաթողիկոսի, որին հիմա հելել է, այդ նույն կաթողիկոսն է։ Այդ կաթողիկոսի մոտ հիմա բանը Նիկոլի հակաեկեղեցական արշավն է բալետանում։ Էսենց լավերով հավաքվել եք, Քոչարյան էիք քննադատում, ճիշտ էիք անում, տեղին էիք անում։ Բա այդ նույն ղալաթը, որ դուք եք անում, դիմացը ոչինչ չվերցնելով, ոչինչ։ Ասի Քոչարյանը հələ որ դիմացը Ղարաբաղ էր վերցնում։ Դուք ոչինչ չեք վերցնում դիմացը։ Բա ձեզ ասելու բան չկա։ Ձեզնից պահանջելու, գնահատական տալու ձեզ չկա։ Լավ, արցախցիները ոնց ասում, փախաք թե ինչ արիք, в общем, լավ։ Բա դու ինչ արեցիր, այ ընկեր։ Այդ նշանը, որ տենց մարդկանց դոշին կպցնում եք, Հայաստանի Հանրապետության քարտեզը, դա մեր ցավն է։ Այնպես չի, որ ես իլյուզիաներ ունեմ այլ քարտեզի։ Չունեմ։ Ասում եմ, այս իրավիճակում չեմ էլ կարող ունենալ։ Բայց կարելի է այդքան գռեհիկ ձևով, լկտի ձևով մարդկանց աչքը չկոխել, քարոզարշավի նյութ չսարքել։ Եսի գիտեք ինչի նման, այն հազար ներողություն օրինակիս համար, Արսեն Թորոսյանը Գարդասիլ էր քարոզում։ Այս երկիրը պոստսովետական վակցինացիայի դեմ լուրջ բան չուներ, ժողովուրդը խելոք գնում պլանային կարգով վակցինացվում էին, բոլոր պատվաստումները, ինչպես հարկն է, գնում ընդունում էին, հանգիստ ապրում էին մի խոսքով։ Արևմտյան աշխարհում կար այդ հակավակցինացիայի անտիվաքս, այսպես կոչվող շարժումը։ Մեր երկրում չկար, այ մարդ, խախանդ մարդիկ սաղ պատվաստվում են։ Արսեն Թորոսյանը սկսավ վակցինացիայից խոսել, իրա խելքին ձախական մի քանի ռադիկալիստներ կամ ռադիկալ բանը, չգիտեմ, ֆեմինիստներ, ռադիկալ եսիմինչիստներ, ելան սկսան վակցինացիայից խոսել, յանի հօգուտ վակցինացիայի են էլի խոսում։ Մարդիկ սկսան գնալով հակակրանք ունենալ վակցինաների նկատմամբ։ Ոչ թե որտեւ ի սկզբանե մարդիկ դրա նկատմամբ դրան դեմ էին, այլ ուղղակի այդ հակակրանքը, որ առաջանում է, երբ որ հակակրանք առաջացնող մարդիկ դա սկսում են չափից ավել քարոզել։ Հիմա մեր ժողովուրդը լավից վատից ողնաշարը ջարդված, ամոթանքը երեսին, արժանապատվությունը խոցված, գիտի, որ էտա մնացե։ Մենք գիտենք։ Ընդ Մեղրի միջանցքը չես նշե, բայց գիտենք, որ էդ էլ ա ընդ մխած։ Մենք այդ ցավը գիտենք, մենք էդին էս չի էլի մաց։ Դու ինչի ես հանում դա քարոզում, որ ատենք այդ քարտեզը։ Հա? Որ ինչքան հնարավոր է հակակրանք եւ նողկանք տածենք այդ քարտեզի նկատմամբ։ Ինչի ես այդ քարտեզը այդքան շահարկում։ Գիտենք, էդ է Հայաստանը, գիտենք։ Գիտենք, էդ էլ կարող է վաղը չլինի, էդ էլ գիտենք։ Կլինի մեր աչքը չկոխես էդի։ Հիմա վերադառնամ արցախցիների, այսինքն դառնամ արցախցիների իրավունքին։ Ոչ ոք չի կարա արցախցիներին ասի՝ դուք իրավունք չունեք վերադառնալու Արցախ։ Ոչ մի Հայաստանի Հանրապետության ղեկավար իրավունք չունի ոչ մի ձևի իրանց Արցախ վերադառնալու իրավունքը, դա միջազգայինորեն ճանաչված իրավունք է, միջազգային իրավունքի դրույթ է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը կարա ամենաշատը իր տարածքում, այդ որ նշել եք, այդ նշանը, որ դոշներին են կպցնում, այդ տարածքում դուք կարաք իրավունքը մարդկանց ոտնահարեք, գործադիր իշխանության իրավունքները, դատական իշխանության իրավունքները, մարդու հիմնարար իրավունքները, արդարադատությունը, ոստիկանությունը, ամեն ինչ դուք ստեղ կարաք ծալեք, կոխեք ձեր տակ։ Դուք չեք կարա արցախցու վերադառնալու իրավունքը ծալեք, կոխեք ձեր տակ։ Ավելին ասեմ, եթե այտենց իրավունք չլիներ միջազգայինորեն ճանաչված, Ալիևը ու Ալիևենք, Ալիևը չլինի ուրիշ մի հատ, այսպես ասած, քաղաքական ուժ, Ադրբեջանը Ալիևով չի սկսում ու վերջանում։ Միշտ շահարկելու են իրանց փախստականների վերադարձի իրավունքի մասին։ Միշտ նրանք դրանից հետ չեն կանգնելու։ Դա նույնիսկ դա Ալիևի որոշելով չի։ Փախստականների վերադարձի իրավունքը դարձյալ միջազգային իրավունք է։ Էդի ոչ մի նախագահ չի կարա իր երկրում ապրող ժողովրդին արգելի։ Ոչ Ալիևը կարա արգելի ադրբեջանցիներին, եթե նրանք այդպիսի իրավունք ունեն իրոք փաստաթղթավորված։ Ոչ էլ դուք կարաք առավել եւս ղարաբաղցիներին, արցախցիներին նման բան արգելեք։ Ավելին ասեմ, եթե չլիներ այդպիսի միջազգային իրավունք, մենք պիտի արցախցիների վերադարձի իրավունքը որպես քաղաքական կապիտալ, բանակցային կապիտալ, ավելի ճիշտ է ասել, որպես քաղաքական լծակ օգտագործեինք մեր դիրքերը տարածաշրջանում ամրացնելու համար։ Բա որ դու քո բոլոր բանակցային կարողությունները շպրտում ես աղբանոցը։ Բա ինչով ես գնալու բանակցության։ Ինչ ճպսնեն ասելու ես, հա։ Ու սրան եք գնում ընտրեք, հարգելի միամիտ ժողովուրդ։ Սրան եք գնելու ձայն տակ։ Ասում է, դուք որ մասնակցում եք, մեզ են ասում, բոլորին դեմ եմ ցուցակով գնալու ենք։ Ասում են, դուք փոշիացնում եք ձայները։ Ում ձայներն ենք փոշիացնում։ Նիկոլի ձայներն ենք փոշիացնում։ Թե Կարապետյան Սամվելի ձայներն ենք փոշիացնում։ Ում ձայներն։ Էդ ով է, կներեք, հազար ներողություն, հոր տնից այդ ձայները բերե, որ մենք էլ յանի գիծ ենք մտե փոշիացնում ենք։ Մենք մեր տեսակն ենք ներկայացնում։ Այդ տեսակը այնքան ծանրակշիռ կլինի ժողովրդի շրջանում, որ կմտնենք պարլամենտ։ Ուրեմն այդքանով կիրականացնենք այդ ձայների իրավունքը։ Ավելի շատ կլինի, ավելի շատ կիրականացնենք։ Ոչինչ չի ստացվի։ Առնվազն մենք ցույց կտանք, որ քաղաքական դաշտում մենք կանք, մեր ձայնը, մեր դատողությունը, մեր սկզբունքները ու վաղվա մեր տեսիլը, պատկերացումը կա։ Ու ի տարբերություն քաղաքական էս, չգիտեմ ինչ ասեմ, պոպուլիզմի, ամբոխահաճության, կներկայացնենք բաներ, որոնք այդքան էլ ամբոխահաճո չեն, բայց խորքային են, սկզբունքային են եւ ընդհանրապես ապագա երկրի տեսիլն են ապահովում։ Մեր ապագա երազանքն են ներկայացնում, առնվազն մեր սերնդի, ովքեր բավական երկար են լռել, մինչ դուք իրար հետ, իրար միս ուտելով ապականել եք մեր ներկան ու մեր ապագան, հլը անցյալը չհաշված։ Մենք շատ երկար ենք լռել ձայները չփոշիացնելու խաթր։ Մի անգամ էլ եկեք մեր խաթր ձայները փոշիացրեք։ Իշ կլինի որ, էդ ինչ ձայն ունեք, որ մի հատ էլ փոշիացնելու եք։ Ոչ մի Հայաստանի ղեկավար չի կարող արգելել արցախցու վերադարձի իրավունքը։ Մետրոյում կլինի թե իր կաբինետում, հիմա էլ ասում ա թող գա ներողություն խնդրեմ։ Գլխիդ կպնի քո ներողությունը։ Գլխիդ կպնի։ Ինչ ա, ռեյտինգներն ընկել ա։ Տեսել ե ռեյտինգներն ընկել ա, մարդու իրավունքների պաշտպանը հանկարծ վերակացու ասում ա, ոչ մի պաշտոնյա իրավունք չունի տեղահանված եղած ժողովրդի ներկայացուցիչ հետ այդպես խոսա։ Յա, էս երբ դառաք մարդու իրավունքների պաշտպան։ Էս երբ զարթնեցիք նոր։ Էդգար Ղազարյանին իրավունքները պարլամենտի ուրեմն քննարկումներում ոտնահարելով, ծաղրելով, ներողություն խոսքիս համար ստորացնելով, մարդու իրավունքների պաշտպան էիք կարգվում ձեր անգրագետ հալով, սահմանադրագետներ են։ Ո՞ւր է ձեր սահմանադրությունը մինչև հիմա։ Բա հանեք ձեր սահմանադրությունը, ասում եք նախագիծը գրած է։ Մարդու իրավունքների պաշտպանն էլ իրեն ներկայացրել է որպես սահմանադրագետ, սահմանադրության մասը։ Բա ո՞ւր է ձեր սահմանադրությունը։ Բա հանեք տենանք։ Մենք մեր չելած հալով սահմանադրության նախագիծ, հիմնական սկզբունքներ ենք հրապարակել։ Հիմնադիր .am կայքում կա, մտեք նայեք։ Ձերն ուր է։ Միլիարդներով փող եք կերե այդ փաստաթղթերը ստեղծելու համար։ Ո՞ւր է։ Միլիարդներով պարգևավճար եք զղտկվե։ Ո՞ւր է արդյունքը։ Ընտրություններից 2 օր առաջ պետք է անեք, թե ձեռ չի տալի, վախենում եք, չգիտեք, էդի ձեր ռեյտինգի վրա դրական կազդի, թե բացասական։ Էս բանը դառել է Facebook-յան բան, էջ, լայքեր ենք հաշվում, երկիր ա սա, այ ընկեր, պետություն ա սա։ Արցախցու իրավունքներն էլ ոչ ոք չի կարա, բնական իրավունքներ, Աստծու կողմից տված իրավունքներ ունի։ Ու կրկնում եմ, ես հասկանում եմ, որ չենք կարող մենք այսօր այդ իրավունքները սպասարկել, ես դա շատ լավ եմ հասկանում։ Բայց դա չի նշանակում, որ դրա մասին չենք կարա խոսանք։ Նույնիսկ խոսալը պատերազմ ա հրահրում։ Ուրեմն թող հրահրի։ Ավելին ասեմ, եթե տենց իշխանություն կա, որ կարա գա կանգնի էս անտերանոցի գլխին ու պատերազմի պատրաստ երկիր դարձնի Հայաստանի Հանրապետությունը, ես այդ իշխանության ցավը տանեմ, ով կարա պատերազմի պատրաստի էս երկիրը։ Այ տենց երկիր սարքի էս ոչնչություն հանդիսացող տարածքը այսօրվա դրությամբ։ Էս անինքնասեր ողնաշարը ջարդված տարածքը, ով որ կարա գա սա պատերազմող երկիր սարքի, ես իրա ցավը տանեմ։ Ես մենակ իրանից կհավատամ, որ մենք խաղաղություն ունենք։ Եթե ես կարողանա ես երկիրը սարքել, պատերազմի պատրաստ երկիր, ես մի վայրկյան չէի հապաղի ես երկիրը սարքել, պատերազմի պատրաստ երկիր, պատերազմ վարող երկիր։ Պատերազմով ա վախցնում։ Պատերազմը օրհնանք ա լինելու էս երկրի գլխին, եթե էս երկիրը կարա պատերազմ վարող տղա դառնա։ Եթե էս անողնաշար երկիրն էս նախիր դարձած ժողովրդով մի օր դառնա պատերազմող ժողովուրդ ու երկիր, այդ օրը մենք երազելու ենք, այդ օրը պիտի շնորհավորենք իրար, որ հասանք վերջապես մենք էլ երկիր դառնանք։ Այդ օրը մենք կարանք խաղաղություն ունենանք։ Զզվսրիր, թողիր պատերազմ, պատերազմ։ Ո՞ւր է այդ պատերազմը, բեր տենամ։ Դիլիմ, դիլիմ զիջելը ո՞ր պիտի հասնենք, արա։ Մետրոյում էլ նշան է բաժանում։ Ցավոք սրտի, մեր քաղաքական դաշտում չկա այդ պլոճիկով քաղաքական ուժը, որ կարան այս երկիրը պատերազմող երկիր դարձնի։ Ցավոք սրտի, աշխարհաքաղաքական եւ տարածաշրջանային այս դրության մեջ երկար տարիներ դեռ մենք չենք կարողանալու լինենք պատերազմող երկիր։ Ու այդ հարցը մեր գլխին անեծք է, թե օրհնություն։ Այս անդամալույծ վիճակը, ես չգիտեմ, որի անունը կապիտուլյացիան, կապիտուլյացիան, որի անունը խաղաղություն ենք դրել։ Ես չգիտեմ։ Էսի խաղաղություն է, էսի վիճակ է։ Էդ ով չի ուզում խաղաղություն։ Էդ որ հոգեկան հիվանդը կարա չուզենա խաղաղություն, այ մարդ։ Հոգեկան ոչ ստապ, անառողջ մարդը կարա չուզենա խաղաղություն։ Ով։ Բայց խաղաղություն ուզել չի նշանակում, այ մարդ, դիլիմ, դիլիմ, շերջ, շերջ, ասած, կտրտես տաս, կտրտես տաս։ Էն էլ ով քո պես ապիկարը, ջանդա մի շուստրի մեկը լիներ, քթածակով մեկը լիներ, կարող մեկը լիներ, կազմակերպչական տաղանդով կամ ինստիտուտներ ստեղծող մեկը լիներ, ես կհասկանայի, կասեի, դե լավ, մանևրում է, ժամանակ է շահում։ Այ ապիկար, այ պատուհաս, այ պատուհաս։ Քո վրա մի հատ գործ կար անելու, Մեղրին չտալ, Զանգեզուրի միջանցք չտալ, սաղ հասկանում եմ, ամեն ինչ հասկանում եմ, ամեն ինչ կարայ ասեի լավ, մենակ թե Զանգեզուրի միջանցքը չտաս, դու տվեցիր։ Էդի ոչ մի բանի հետ կապ չուներ, ոչ արդեն Արցախի հետ կապ ուներ, ոչ միջազգային, չգիտեմ, երկրների կողմից ճանաչված է, ճանաչված չի, դրա հետ կապ, ոչ մի բանի հետ կապ չուներ։ Տվեցիր։ Փակ ա քո հետ խոսակցությունը։ Էդ էլ հələ, էդի հələ էդի պիտի վերցնենք, հետո մտածենք, Արցախի հարց կարում ենք լուծենք, թե չէ։ Հələ դա պիտի էդ անխոչընդոտ անցման դրույթը հələ պիտի փոխենք։ Մենք Հայաստանի Հանրապետությունը չենք կարում պահենք, մենք մեր սահմանները չենք կարում վերականգնենք, հələ դա պիտի վերականգնենք։ Մի քիչ շատ ջղայնացա, բայց դե ջղայնանալու բան ա էլի։ Կարևորը սրտիս եկածն ասեցի։ Պատերազմի կուսակցություն ա գալի։ Մի շաբաթ կարող է մեր երկիրը չկարողանա պատերազմի, եթե մտնի պատերազմի մեջ։ Ինչ հեքիաթներ ես պատմում։ Այն բանը աղվեսի նման։ Հրեն կացինը սրած դրած գնամ բերեմ ծառդ կդրեմ։ Էն էլ ասում է, վայ չկտրես, աղա աղվես, էս մի նահատ արգես ծառա։ Այդ ամեն տալն էլ բանն է, էլ այդ վերընտրվելն է Նիկոլի։ Ամեն ձագը որ տալիս է, այդ ամեն մեկը մի հատ վերընտրվում է, էլի այդ աղվեսը։ Այդ հորթը, որ իրան աղվեսի տեղ ա դրել։ Ամեն ձագի վրա մի հատ վերընտրվում է։ Գնամ բերեմ կացինս, բան, ծառը կդրեմ։ Վերջը մի օր կանգնելու ենք, ասենք, արա ընկեր, արա խելքդ գլուխդ հավաքի։ Հիբրիդային պատերազմ, Ռուսաստան, Եվրոպա, աշխարհ քաղաքական, այ թշվառներ։ Այ թշվառներ, դուք ձեր սեփական 29000, չգիտեմ քանի քառակուսի կիլոմետրը չեք կարող պահեք։ Դուք ինչ ստրատեգիական գեոպոլիտիկ վերլուծություններ եք անում, ինչ հիբրիդային պատերազմ։ Դուք Ալիևի, Ադրբեջանի դեմ չեք կարող թպրտաք։ Դուք ինչ Պուտինին եք դիմադրում ձեր արևին, Ռուսաստան են դիմադրում։ Ադրբեջանի դեմ դառել են կուրկուրի ձագ, Ռուսաստանի դեմ հիբրիդային պատերազմ են տանում։ Մինչև Ռուսաստանի դեմ հիբրիդային պատերազմ տանելը, մի հատ Ալիևի հետ կարացեք հիբրիդային պատերազմում ձեր ինքնությունը պահել։ Հա, շատ չէ։ Այդքան բան մի հատ արեք, հետո նոր խոսացեք բանը Ռուսաստանի դեմ հիբրիդային պատերազմից։ Եվրամիություն են գնում։ Էս վերջերս Աշոտյանն էր հրապարակ, այդ օրը որ խոսում էր Եվրամիություն, Եվրամիություն, ընդ Եվրամիությունը իր առաջիկա տարիների զարգացման պլանն է հանել, որտեղ Հայաստանի ինտեգրման մասին խոսք չկա։ Եվրամիությանը Հայաստանը ինչին է պետք։ Այնքան որ սսկացնեն, որ ադրբեջանական գազը եւ միջինասիական էներգակիրները ստից տանեն Եվրոպա, էդ ա պետք, Հայաստանը սթրվի, սատկի ստեղ, որ իրանք իրանց էներգետիկ անվտանգության հարցը լուծեն։ Դրա համար ինչա պետք, գրանտ ա պետք, կտան, փող ա պետք, կտան, ընտրություններում պետք ա միջամտել, կմիջամտեն։ Ռուսաստանին ինչա պետք։ Պետք ա որ արգելի այդ ամեն ինչը։ Հայաստանը պետք ա որ լինի առանց սուբյեկտայնության, առանց ինքնուրույնության։ Նրան էլ ա էդի պետք։ Ո՞ւմ ա պետք, որ Հայաստանը լինի ինքնուրույն։ Բացի հայերից, ո՞ւմ ա պետք։ Բացի Հայաստանի քաղաքացիներից, ո՞ւմ ա դա պետք։ Ինչ ստից հիբրիդային պատերազմ, մատերազմ եք տռցնում։ Թերևս այսքանը, ինչ ասեմ։ Խոնարհում ես այդ աղջկան, խոնարհում ես իրան, խոնարհում ես, քույրիկ ջան։ Քու թասիբի, քու արժանապատվության, քու տղամարդկության 10%-ը ունենանք, մենք պրոբլեմ չենք ունենա։ 10%։ Այդ քարտեզն էլ, այդ քարտեզն էլ մի տարածել։ Եթե չես ուզում վերջնականապես ատենք այ այդ քարտեզի մնացածը, մի տարածի։ Քո պիղծ ձեռներով դրան մի կպի։ Քո գռեհիկ, այլանդակ, պերաշկի խեղտող, յուղոտ, ճենճոտ մատներով այդ քարտեզին մի կպի։ Եթե չես ուզում վերջնականապես ատենք, նողկանք ապրենք այդ քարտեզից, մի կպի այդ քարտեզին։ Թերևս այսքանը։ Լուծումներ կան, բազմաթիվ լուծումներ կան։ Միակ բանը, որ մեզից ազգովի պահանջում է, ոչխարի պես սրա նրա հետևից չգնանք։ Ոչխարի պես մի քիչ անալիզ անենք, մի քիչ վերլուծենք։ 100 հատ լուծում կա, 1000 հատ լուծում կա։ Հայաստանը տարածաշրջանում թանկ տերիտորիա է։ Հայաստանի համար գյուլլա կգցեն թե Եվրոպան, թե Ամերիկան, թե Ռուսաստանը, թե Չինաստանը, թե Իրանը, թե Թուրքիան, թե սաղ։ Մի քիչ խելքներս աշխատացնենք, Հայաստանի ստրատեգիական դիրքավորումը մեզ ահռելի պոտենցիալ է տալիս մանևրելու համար։ Առավել ևս, եթե առնվազն մի որոշակի ժամանակ Արցախի իրավունքները միջազգային ասպարեզում ներկայացնելու քայլերից ձեռնպահ ենք մնում։ Բայց դա չի նշանակում ներսում վառ չպահել այդ միջազգայինորեն ճանաչված իրավունքը, ինքնորոշման իրավունքը, ցեղասպանական ակտը, որ եղել է Արցախի նկատմամբ, տեղահանությունը, որ եղել է Արցախի հայության նկատմամբ։ Այս ամեն ինչը առնվազն կարանք խոսանք, այ մարդ։ Կարանք հիշենք, ֆիլմեր նկարենք սրա մասին, վերլուծականներում ստրատեգիա մշակենք, ոնց է այս հարցը լուծվում։ Հա, մի բան էլ կարևոր։ Եթե Արցախի հարցը հնգեր Փաշինյան փակված լիներ, վաղուց Արցախը վերաբնակեցվել էր ադրբեջանցիներով։ Բալիևը խի չի բերում ադրբեջանցիներին, նույնիսկ այն տերիտորիաները, որոնք գրավված կամ մեր կողմից ազատագրված էին, այսինքն որոնք քրդերով կամ ազերիներով էին բնակեցված։ Բա եթե Արցախի հարցը փակված է, էս կարևոր դիտարկում է, Բալիևը խի չի բերում վերաբնակեցնի։ Կարող է մենակ քու համար է Արցախի հարցը փակված։ Կարող է Ալիևը ջոգում է, որ Արցախի հարցը փակված չի։ Կարող է Ալիևից բացի խոշոր ուրիշ խաղացողներ էլ գիտեն, որ Արցախի հարցը փակված չի։ Հələ լավ մտածի։ Ժողովուրդ ջան, փաստ է։ 6 տարի է անցել, Ալիևը չի վերաբնակեցնում անգամ այն բնակավայրերը, որտեղ ապրել են ազերիներ եւ քրդեր։ Նրանք խոսում են Ղափան, չգիտեմ, Սյունիք, ադրբեջանցի իբրև փախստականների վերադարձի մասին, բայց իրենց ռազմական վերահսկողության տակ գտնվող գյուղերում եւ քաղաքներում չեն վերաբնակեցնում։ Հարցեր չի առաջանում ինչու։ Տենաս ինչու, այ մարդ։ Կարող է Ալիևի համար Արցախի հարցը փակված չի։ Կարող է Ռուսաստանի համար փակված չի, կարող է Արևմուտքի, Ամերիկայի, Թուրքիայի համար փակված չի, կարող է մենակ Նիկոլ Փաշինյան քո համար է Արցախի հարցը փակված։ Զանգեզուրի միջանցքն էլ վրադիր փեշքեշ, ասում է, այդ էլ լավություն, բոնուս։ Մեր սեղանից ձեր սեղան, ալի բանը, Փաշինյանի սեղանից Փաշաևների սեղան։ Կարող է։ Ո՞ւմ ես էս շիտեղ դրե։ Խորաման կաղվես։ Ժողովուրդ ջան, փաստացի, ֆակտ, որ նայում ես, Ադրբեջանը չի վերաբնակեցնում։ Առնվազն Ալիևի համար այդ հարցը փակ չի։ Էս սուտլիկ աղվեսն ա որոշե մեզի քյոլմստի այդ հարցը փակել տա։ Դիմացն էլ ինչ կստանա, կստանա։ Խաղաղության համար գնացել արաբներից կես միլիոն դոլար թե ինչքան մրցանակ ա ստացել։ Ասում են, այդ փողը ինչ ես անելու, ասում է, չեմ մտածել։ Կարող ա միանգամից որոշեիր ինչ որ մի հատ ֆոնդի տայիր։ Ասում է, չեմ մտածել այդ փողն ինչ եմ անելու։ Մեր արունի վրա 4000 ընտիր հայորդու արունը ծախել խմել ա, գնացել արաբական երկրներում Ալիևի հետ մրցանակ ա ստանում։ Խաղաղության ա թե ինչի ա։ Ասում են, փողն ինչ ես անելու, ասում է, չեմ որոշել։ Հա, ասում եմ, ես առօրեական թեմաների մեջ չմտնեմ, խոշոր կոնցեպտուալ հարցեր քննարկենք, սահմանադրություն, պետության հիմնադրույթներ եւ այլն։ Չի լինում։ Էլի պիտի գաս մտնես այս հարցերի մեջ, անես մի գալաթ են անում, որ էլ չես կարող, էլի։ Թերևս այսքանը, ժողովուրդ ջան։ Շնորհակալություն ուշադրության համար։ Առույգ եղեք, տրամադրությունները տեղը պահեք, առնվազն Ալիևի համար Արցախի հարցը փակ չի։ Իսկ մենք առնվազն բանավոր հնչեցնելու այդ հարցն ու դրա իրավունքները առնվազն մեր տարածքում իրավունք ունենք ու այդ իրավունքը ոչ ոք չի կարա մեր ձեռից վերցի։ Իսկ արցախցիների, ղարաբաղցիների վերադարձի իրավունքը ոչ ոք չի կարա։ Դա կարա կյանքում իրականություն չդառնա, բայց այդ իրավունքը երբեք չի զրոյանալու, ոչ մի բան չի դառնալու։ Ու մենք սա գիտակցում ենք։ Ու մենք որոշել ենք այս գիտակցումով շարունակենք ապրել Հայաստանի Հանրապետությունում, այս քար ու քռի վրա, այս անուղեղներով շրջապատված, այս սուտլիկներով զավթված, օկուպացված, անգրագետներով, օլիգարխներով, քրեականներով օկուպացված, այնուամենայնիվ մենք ստեղ շարունակում ենք ապրել։ Ու այնուամենայնիվ դիմադրում ենք։ Ու հետևողական ենք լինելու այս մեր ապրուստի ու դիմադրության մեջ։ Հələ տենամ վերջում ինչ կլինի։ Այսքան բան։ Բարի գիշեր ձեզ, ցավը տանեմ։ Մինչ նոր հանդիպում։